հիվանդանոցային վարակ է եղել, ընդ որում չպատասխանատու ուժաշխատողի միջոցով է տարածվել այս հակասությունները, ինչպես է բացած։ Ես ասուլիսի մանրամասը ներկայացրել եմ ամբողջ համաճարակային հետազոտության արդյունքները։ Ինքը ասում է նաև, որ ձեր միջև եւս հակասություն։ Եվ նաև նշում է, որ 3-ը առաջին տեղաչափը ստացել են, այդ 3-ը վիճակը ինչպես է դինամիկ։ Ես նշել եի, այո, մեծամասնությունը երեխաներ են վարակվածների, եւ ունենք քաղաքացիներ, ովքեր որ առաջին տեղաչափը ստացել են, բայց վարակված են, նրանց վիճակը բավական լավ է։ Պետք է նախ հասկանալ, որ ասեն դրույցան ստացան կերս գրառում է արել, որովհետեւ եթե ես հարցին պատասխանեմ։ Չեք պատասխանում, որ ասեք, պատասխանեք։ Պատասխանեք։ Եվ նաև